Հաղորդման գործընկերն է Report AM Կայքեջը։ Report AM իրադարձություններն այնպես, ինչպես կան։ Եկիր մեդիայի եւ ուրբաթակոմբի համատեղ խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Այսօրվա մեր թեման Արցախյան պատերազմի լուսաբանումն է։ Հետևեք մեզ։ Արցախյան պատերազմի օրերին կռվի դաշտից եկող յուրաքանչյուր լուր, յուրաքանչյուր տեղեկություն դժվար էր գերագնահատելը։ Կենցաղային անհամար խնդիրների մեջ խճճված հայաստանաբնակներն այնուամենայնիվ ուշի ուշով հետևում էին, թե ինչ է կատարվում ռազմի դաշտում՝ թերթերի, ռադիոյի հեռուստատեսության միջոցով։ Լավագույն տղերքը հեռանում են, որ երբեք չգան։ Լավագույն տղերքը հեռանում են, որ երբեք չգան։ Իսկ կռվի դաշտում հնչած բառն ու կրակոցը, հարաբերական հանգիստ ու կատաղի մարտերը լուր էին դառնում այն մարդկանց միջոցով, որ հաղորդում էին, գրում էին, լուսանկարում նկարահանում էին անմիջապես խրամատներից, ամրացված հենակետից թե բաց դաշտից, զենքի փոխարեն գրիչ ու ֆոտոխցիկ ձեռքներին, զենքին զուգահեռ գրիչ ու ֆոտոխցիկ ձեռքներին։ Կհիշվեն հավերժային անունները, տղերքի, որոնք արդեն չկան։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ եք կարծում, արդյոք լուսանկարները արձանագրում են պատերազմը, թե դրանք միայն ակնթարթների արթացոք են և ընթացք չեն ներկայացնում։ Ուրեմն Ռոբերտ Կապան, աշխարհահռչակ լուսանկարիչներից մեկը, որը շատ մեծ փորձ ուներ պատերազմ լուսանկարելուց, ինքը շատ հետաքրքիր բացատրություն ուներ, ասենք պատերազմի, դուք ոնց եք պատկերացնում պատերազմի լուսանկարը, դա ինչ է, դուք բուն պատերազմը չեք կարող լուսանկարել, հնարավոր չի, դուք կարող եք նկարել այդ էմոցիոնալ մոմենտները, դրսևորումները։ Ինքը պատերազմ ավելի շատ վիդեոյի համար, երևի ֆիլմի համար հետաքրքիր է, բայց ակնթարթային ինչ-որ ներքին հոգեբանական դրսևորումներ կան մարդկային ոգու ուժի, որը շատ լավ այրում լուսանկարում, կամ հակառակը, ասենք, որևէ մի տրագիկ մոմենտ, երբ որ մարդիկ շատ ծայրահեղ հոգեկան ճնշումների մեջ են գտնվում, սուբյեկտիվ շատ դրվագներ կան, որ ազնում են պատերազմը որպես փաստ, ուղղակի որպես ֆոտո արձանագրելու, ավելի շուտ էմոցիոնալ կառույցն է շատ կարևոր, որտեղ փաստը, ասենք, հաղթանակի դրոշը Բեռլինի Ռեյխստագի գլխին ոչ պակաս էմոցիոնալ է, քան թե երևի մնացած շատ կարևոր դրվագները, բայց մեզ համար, ասենք, Շուշիի գլխին այդ եռագույնը ոչ պակաս էր, բայց մենք միշտ մեզ հուշում են և հիշացնում են Ռեյխստագի գլխին ծածանվող կարմիր դրոշը, քան թե Շուշիի եկեղեցու գլխին ծածանվող եռագույնը։ Հիմա ոնց անենք, որ մի քիչ հավասարեցնենք և մեր էմոցիոնալ կառույցը պատերազմի, միայն վավերագրելով պատերազմը ոչ մի բանը չեք հասնի, դա շատ անհրաժեշտ է, կարևոր է, բայց կարևորը նաև անձնական վերաբերմունքն է, որը լուսանկարների միջոցով կարելի է փոխանցել։ Միանգամայն համաձայն եմ ձեզ հետ և կուզենայի գնահատեք այն ֆոտո լուսանկարչական ալբոմը, որը ունենք Արցախյան ազատամարտից և հատկապես Շուշիի հերոսամարտից, որակի պահպանվածության առումով նաև։ Ցավոք սրտի առիթներ շատ է եղել, որ ես բացասաբար արտահայտվեմ այն կառույցի մասին, որը կոչվում է ազգային արխիվ, հա, պահոց, որտեղ մենք ոնց որ թե այդքան չենք սիրում այդ պահոցը, բայց իրականում այդ պահոցն է աշխատում, լինի դա զինվորների հավաքած լուսանկարներ, պատական մարդկանց, պրոֆեսիոնալ լրագրողների արված աշխատանքը, մեր պահոցը շատ աղքատիկ է այդ առումով, ու եթե անհատների ջանքերը միացնենք այն մարդկանց ջանքերի հետ, ովքեր որ ի պաշտոն են տեղը, կտեսնեք, որ իրականում կարելի էր եր մի 100 անգամ ավելանել։ Պետք է լիներ մի խումբ, որը որ զբաղվեր միայն այդ արխիվով, հա, միայն պրոպագանդայի նյութերի հավաքումով, և մենք այսօր կունենայինք հզոր մի հատ պահոց, որը կարելի էր օգտագործել բազմազան տեղերում, հա, բազմազան քաղաքական, նույնիսկ այս Ադրբեջանի հետ այս բանակցային գործընթացներում, չգիտեմ, դժվարանում եմ ասել, օրինակ, գիտեք, պրոֆեսիոնալիզմ բառը այնքան են օգտագործը, կարծում եմ, այսօր ինքը արժե զրկվել է, հա, բայց պրոֆեսիոնալիզմ առաջերտին ոչ միայն
պաշտոն գրավելն է, հա, այլ նաև աշխատանքի մեջ, երբ որ ես նայում եի, օրինակ, շատ մեծ հարգանքով եմ վերաբերվում ռուսական այդ արվեստին, հա, բայց հետո որ տեսա իռլանդացիները ոնց են նկարել, օրինակ, Չեչնիայի պատերազմը, ես հասկացա, որ ի սկզբանե մեր սկզբունքներն են տարբեր, այ որտեղից եք սկսում եւ որտեղ եք ավարտում, ինչպես եք դա կառուցում եւ ինչ եք ուզում դրանով ասել։ Մենք դեռ չենք կարողացում, մինչեւ հիմա չկա այդ մեր սֆերայում, մեր տվյալ մոմենտ լուսանկարչական արվեստում այդ կարևորագույն գաղափարները յուրացնող օգտագործող կառույցը։ Բացարձակ մեր թերթերը տեսեք ոնց են տալիս, եթե այսպիսի մի քանի հաղորդում լինում է տարվա մեջ 1-2-3 հոգի, ինչ որ բաներ ես լսում եմ Սամվելի պատմածը, ինչ որ բաներ իրենք պատմում են կամ դրսևորվում են, վերջ, դրանից բացի ուրիշ ոչ մի բան չունենք, ասենք մենք ունենք միած շատ լավ ֆոտոալբոմ նվիրված պատերազմին, ամոթ հասել մենք չունենք, իսկ մենք պետք է ունենանք։ Կուսենայի իմանալ, թե դուք ինքներդ ձեր ֆոտոարխիվի ցուցադրությունը բավական համարում եք, այսինքն համապարփակ է ներկայացված։ Նու գուցե մի քիչ ավելի, քան ստե մյուսներինը, ես մեծ հարգանքով եմ վեր, այսօր կարծեմ Մաքս Սիվասլյանի ցուցահանդեսի բացումը, ես դեռ չեմ հասցրել գնալ, ես իր պատերազմական աշխատանքներ շատ բարձր եմ գնահատում, ինչպես նաև մեր մնացած տղաներին, իմ ուղակի անունը չեմ ուզում տալ, մեր Ռուբիկինը, Զավենինը, կներեք, կարող շփոթվեմ հիմա նեղացնեմ որևէ մեկին, բայց ինքը պետք է ուղղված լինի, պետք է օգնել, որ այդ ցուցահանդեսը կազմակերպեն, այդ ցուցահանդեսը ոչ մեկին պետք չի մեծարվելու համար, այդ տղաները ճանապարհ անցել են, բայց երբ որ մենք պատերազմին նվիրված ցուցահանդես արեցինք, ինձ թվում էր, որ երիտասարդները պետք է գան, եսի նկատին եմ ուսումնարանի զինվորները, որ գան տեսնեն իրենց հայրերը, հորեղբայրները, պապերը նույնիսկ, հա, ինչպես են այդ բաները հակած, բուրկաները, հա, հակած որսորդական զենքերով պահում էին, օրինակ, անժամանակ Իջևանի շրջանի դիրքերը, ինչ կենցաղային պայմաններ էին, այսօր իհարկե անհամեմատելի է, բայց իրանց մոտ կլիներ այդ հարգանքը, ոչ մեկը չէր եկել, նույնիսկ պատերազմին մասնակիցները չէին եկել, բացառություն մի քանի հոգի, իրենք էլ ուրեմն այդքան չեն գնահատում որևէ մի լուսանկարչի այդ ցուցահանդեսը, որը նվիրված է պատերազմին, չէ, վերջի վերջո այդ ցուցահանդես ցույց տալու համար չի, դա դասիլակչականը, պետք է մեր ձեռքից վերցնեին եւ պետությունը ինքը օգտագործեր դա իր քարոշչյան մեքենա, եւ դա ամենակարևորը, դասիլակչական աշխատանքում։ Իսկ այսպես, հա, ես շատ եմ տպվել եւ շատ հայտնի նկարներ կան, որ նույնիսկ մոտենում են, ասում են, ես դու նկարել ես այստեղ, ես դու նկարել ես այստեղ, ես շատ լավ եմ զգում, բայց դրանից բացի ինքը, ինքը արդեն ինձ չի պատկանում որպես ֆոտո, ինքը արդեն իմ երկրինն է, բայց կուզենայի, որ նաև իմ գործընկերների, որոնք շատ լավ լուսանկարներ ունեն, այդ լուսանկարները պետք է պատմության թանգարանը մտել եք, տեսել եք ինչ պայմաններում են այնտեղ լուսանկարել, այդ ձեր պատասխանը։ Բարի երեկո։ Բնական է, որ ռազմական գոտում, ռազմիդաշտում լրագրությամբ զբաղվելը սովորական պրոֆեսիոնալ աշխատանքից շատ ավելին է պահանջում, ինչ է նշանակում այդ աշխատանքը մարդու համար։ Առաջահերթին լինել ականատես, նրա մասին գրել, նրա մասին ինչ որ տեսնում ես, պարզման է, որ գոյություն ունի ռազմական գաղտնիք հասկացողությունը եւ դու իրավունք ես հրապարակել այն ինչ որ տեսնում ես, այլ դու պետք է մաղես այդ ամեն ինչը, նոր հրապարակես։ Իմ աշխատանքը դրանով էր համ հեշտ, համ դժվար, որ ես ի տարբերություն օրինակ ուրիշ լրագրողների հաղորդում էի լրատվություններ, քանի որ աշխատում եմ եւ աշխատում եմ եւ աշխատում եմ լրատվական գործակալությունում, մի կողմից դա հեշտացնում էր իմ աշխատանքը, բայց մյուս կողմից օպերատիվ լինելը եւ հաղորդելը շատ էր դժվարացնում, որտեղ ստիպված էի լինում ուրեմն ռազմաճակատից վերադառնալ Ստեփանակերտ, Ստեփանակերտից հաղորդել Երևան, նոր Երևանից ուրեմն ընկերներս հաղորդում էին խմբագրություն, այ այդ հաճախականությամբ էինք աշխատում։
Եվ քանի որ այդ տարիների նյութերի ուսումնասիրումը ինձ էլ բերեց այն եզրահանգմանը, որ հիմնականում գոնե թե հայաստանյան լրատվամիջոցները աշխատում էին զգայական մակարդակում շատ ավելի քան փաստագրության, ձեր աշխատանքը կտրուկ տարբերվել է։ Դա տարբերվում էր, քանի որ աշխատում էիք դրսի լրատվամիջոցի համար, նկատի ունեմ հայաստանյան լրատվամիջոցների լուսաբանումը և ոչ հայաստանյանի, խիստ տարբերվում էին միմյանցից և օբյեկտիվության և մնացյալ բոլոր առումներով։ Ինչ վերաբերում է, դես այն ժամանակ աշխատում էի համ ռուսական լրատվական գործակալության և համագործակցում էի նաև ամերիկյան Associated Press-ի, որի թղթակիցը ես այսօր եմ ներկայանում, իսկ այն ժամանակ ես աշխատում էի նաև RIA Novosti, հիմակվա RIA Novosti, այն ժամանակ Agentstvo Pechati Novosti, Ռիան, հետո դարավ RIA Novosti, այդ գործակալության համար։ Ասեմ, որ ոչ ոք չէր ստիպում ինձ գրել այսպես կամ այնպես, չկար տենց հասկացողություն, բայց հրապարակում էինք, օրինակ արտասահմանի համար դու պտի հրապարակես օֆիցիալ լրատվություն, այն ինֆորմացիան, որը հրապարակվում էր, օրինակ, այն ժամանակ տենց կառույց կար, ինֆորմացիոն կառույց կար, այդ կառույցով, կառույցից էինք մենք ստանում, չնայած շատ բան տեսնում էինք, շատ բան մասնակից էինք դառնում, կարելի է ասել տենց։ Եվ եթե գնահատելու լինեք այն տարիների լրագրությունը, որը բավական փաստագրական նյութ տվեց մեզ, որտեղ ընդհատվեց այն կապը, որ այդ նյութն այսօր մեզ համար սեփականություն չէ, որպես ասենք հաղթանակի արժևորում, որ լինի այնքան հիմնավոր, որ չկարողանանք դա այլ մի երևույթի կողքին դնել։ Այսինքն ըստ արժանվույն գնահատելու և այսօրվա մեր հայացքը հետադարձ ամբողջական լիներ։ Պետք է փնտրել, գտնել այն մարդկանց, ով մասնակցել է, մասնակից է եղել, տեսել է, այդ ժամանակ կարելի է ինչ-որ փորձել իրանց այդ մարդկանց հուշերը գրի առնել, բայց այսօր ասել, որ ընդհանրապես չկա այդ ամեն ինչը, գոյություն ունի, դա չի փոշիացել, այդ ամեն ինչը կա, այսօր կա, իմ հուշերով, իմ գործընկերների, որոնք այնտեղ եղել են, ամեն ինչը կա, գոյություն ունի, բայց պետք է ինչ-որ մեկը փորձի, դա գրի առնի կամ խնդրի, որ մենք այդ գրի առնենք, ինչ-որ պատմություն սարքենք։ Բարի երեկում։ Բարձս։ Կարծում եմ դուք կհամաձայնեք այն գաղափարի հետ, որ Արցախյան հերոսամարտը մեր պատմության այն էջերից է, որն իրոք արժանի է ներկայացնելու ամենաբարձրակարգ, ամենավորակյալ ֆիլմերով և դոկումենտալ և խաղարկային, սակայն մեր իրականությունում այդպիսի ֆիլմեր, եթե կանել գոնե ես չեմ պատահել այդ ֆիլմին, կարող եք ասել պատճառը որն է դրա։ Նախ պիտի ասեմ, որ անդրադարձներ կան, ես որպես մասնագետ և փոքրինչ տեղյակ եմ, կան ֆիլմեր, ցավոք դրանց քանակը քիչ են, բայց կան մի քանի ռեժիսոր անդրադարձներ կատարել են, Շավոր, Շավարշը, Ռուբենը, կան այդպիսի ֆիլմեր կան։ Իսկ ինչ վերաբերում են նրան, թե ինչու է քիչ, երկու պատճառ կա, նախ, որ չի քաջալերվում այդ գործը, այսինքն հատկացումներ չի լինի, իսկ կինոն դա արտադրություն է, նույնիսկ փոքրիկ փաստագրական ֆիլմ անելը դա բնական ծախսերի մի շարան է, չեմ ասում, աշխատավարձ և այլն։ Եվ երկրորդ պատճառն է նա, որ դժբախտաբար թեմաներ կան, որոնք այնքան անդրադարձներ չեն եղել, սկսում են հիշողությունից դուրս գալ, բայց այնուամենայնիվ ֆիլմեր լինում են։ Դրա օրինակներից մեկը Խոնարհ հերոսներ ֆիլմաշարնա, որ արդեն 11 տարի է, ինչ 2000 թվականին սկսեցի ես, առաջի ֆիլմը Մովսես Գորգիսյանն էր, որի համակուրսացին եմ նաև եղել, ընկերը, և մինչև օրս արդեն 27 ֆիլմ կա։ Երկու օր առաջ Երկիր Մեդիան իմ վերջի ֆիլմի պրեմիերան արեց, Մուշեղ Մխոյանի նահատակման 20-ամյակի արդյունք։ Դա պահանջում է տևական համառություն, էլ չեմ ասում ամենակարևոր ֆակտորը, նվիրվածություն։ Իմ կենսագրության լավագույն տարիները ես անցկացրեցի Ղարաբաղում, Արցախում, որի համար ես փառք եմ տալիս իմ Աստծուն։ Եվ ես նաև բարոյական պարտավորությունների մեջ եմ, բացի այն, որ ես այն բոլոր նահատակները, որոնք եռաբլուրում են և ամենուրեք, նրանցից
Շատերի հետ եղել եմ մարտական դիրքերում, վավերագրել եմ կենցաղ, կռիվ, ամեն ինչ։ Եվ ես ուղղակի ոնց որ կոչում դարձավ, ես թատրոնի ռեժիսոր եմ մասնագիտությամբ, պատերազմ ինձ կինո բերեց և սիրով եմ անում այդ գործը, ամեն մի ֆիլմ անելուց հետո մի հետաքրքիր թեթևություն է զգալի, որ մեկ հերոսի կենսագրությունը կարողացանք փրկել, որովհետև այդ դիսկ կասետները դժբախտաբար երկար կյանք չունեն, դատապարտված են։ Եվ մենք ինչ փրկեցինք, փրկեցինք։ Կա 27 ֆիլմ, խոնար հերոսներ ֆիլմաշարում, սրա եթեր հեռարձակումը, որքանով տեղյակ եմ, եղավ միայն Երկիր Մեծը հերոստանգերությամբ։ Ինչու՞ չկա ավելի լայն հնարավորություն, սա պետական մոտեցման պակաս է, թե այլ մի խնդիր։ Գիտեք ոնց, շահեկանության հարց կա, սկսենք դրանից, կարող է ձեզ այդ բառը շատ տարօրինակ հնչի։ Այսինքն մարդըս ուզում է բավարարված լինի, մարդու ամբողջ գործունեությունը սկսած հաց ուտելուց, հագնվելուց, էսթետիկական այլ դրսևորում, դա բոլորը հաճույքի և բավարարվածության մի իմաստով դրսևորում է։ Հիմա տեսեք, եթե մենք այն ժողովուրդը, որ այդպիսի հանճարեղ տարեգրություն ունեցավ, այդպիսի պայքար տվեց, այդպիսի հերոս նահատակներ տվեց, եթե մենք չենք գնահատում դա, չենք արժևորում, վերջին հաշվով դա մոռացության է մատնվում։ Ամենաթանկագին բանը, երբ որ խնամքի կարիք չի, թողում ես ցրտին, սառնամանիքին, ավերվում գնում ա։ 2000 թվականին, երբ որ սկսեցինք մենք աշխատանքը խոնար հերոսներ ֆիլմաշարը, ես պիտի ասեմ, որ հանրային հեռուստատեսությամբ եմ ես սկսել և գեղարվեստական խորհուրդը միաձայն համաձայնություն տվեց Հանգուցյալ Տիգրան Նաղդալյաններ այն ժամանակ։ Եվ այդպես 4 տարի մենք հանրային հեռուստատեսությամբ հեռարձակվում էր դրանք։ Հետո ես ասում եմ ձեզ, երբ որ ես դուրս եկա, արդեն պայմանագիրը ժամկետը լրացավ եւ այլն, եւ իհարկե Երկիր Մեծյան էլ որ ձևավորվեց, ես շատ հեռուստաընկերությունների մեկ-մեկ առաջարկ արել եմ, խիստ տարօրինակ բաներ կան այս աշխարհում։ Օրինակ արտասահմանում հեղինակին կարող են, ես վերջերս Դոն Ասկարյանի հետ էի խոսում, այստեղ Երևանում, ուրեմն ինքը մի անգամ ասեց, որ իր մի քանի ֆիլմի ցուցադրումից եկած գումարով, հոնորարով, ինքը նոր ֆիլմ արել։ Իսկ այստեղ ես գնում եմ այս հեռուստաընկերությանը, այն հեռուստաընկերությանն, ասում եմ, պատվարժան օրեր են, օրինակ մայիս 28, սեպտեմբեր 21, այդ օրերին անկասկած կարիքը կա սրան այս ամենի։ Եթե դուք չեք պատկերացնում, թե ինչ սառը վերաբերմունք կա։ Իսկ ես էլ եմ ասել, փառք Աստծո, որ գոնե Երկիր Մեծյան պարբերաբար ցույց է տալիս իմ ֆիլմերը, և ես միայն ուրախանում եմ դրա վրա։ Որքանով տեղյակ եմ, դուք եղել եք Արցախյան ազատամարտում, նաև որպես լրագրող, ինչ է նշանակում ռազմադաշտում լրագրությամբ զբաղվել։ Գիտեք, այդ հարցին թերևս մի քիչ դժվարանամ պատասխանելը, որովհետև պատերազմի ընթացքում անգամ որ լրագրական հոդվածներ գրել եմ, մարդկանց մեջ այդպես ֆիքսված է եղել, ես անկեղծորեն որ ասեմ, այդ ժամանակ ես էլի մատենադարանում եմ աշխատել և մատենադարանի գիտաշխատող եմ եղել, և մատենադարանից դուրս ուրիշ որևէ տեղ չեմ աշխատել, պարզապես ինձ պատերազմի դաշտ ռազմաճակատ տարել է երկու բան, մեկը այն, ինչ որ մեր անցյալի իղձերներ էր, ինչ որ համալսարանականների, կարելի ասել 70-80-ականների ունդը, որ այդ բոլոր իղձերը, երազները կային, որ երբ պարզվեց, որ փաստորեն իրական պատմությունը կերտելու ժամանակ է, մեկ դա այդ մղումն է տարել, և երկրորդ ստեյության ինձ ավելի գիտական հետաքրքրություններ, նախասիրություններ են տարել դեպի Արցախ, որը կարելի է բաժանել երկու խմբի, մեկը գրական հետաքրքրություններ, որպես գրական կերպար, գրական աշխարհ, երևույթ և ըմբռնումները իսկ գրականացված են եղել, և երկրորդը յուրօրինակ ազգագրական, կարելի ասել էթնոգրաֆիկ բնույթի։ Այս գիրքն այնքան փոքրացավալ չէ, որպեսի հիմք դա ասելու, թե դուք լրագրական աշխատանք չեք արել, չէ՞ որ սա ձեր հոդվածների, տպագրված հոդվածների հավաքածուն է։ Այնուամենայնիվ, կկարողանաք գնահատել, թե Արցախյան պատերազմը ինչ կերպ լուսաբանվեց, որքանով համապարփակ, և ինչու այսօր բաց թողումներ ունենք այդ խնդրում, որպեսի հաղթանակը լիարժեքորեն մատուցենք հաջորդող սերունդներին։
Գիտե, եթե այսօր մի հետադարձ հայացքով նայենք, կարող ենք ասել, որ ըստ էության լրագրությունը Արցախյան շարժման եւ պատերազմի, իմ ասածը կարող է կամայական է, դա մեթոդաբանական հիմնավորում չունի, բայց իմ անձնական ընկալմամբ կարելի է բաժանել 4 փուլի։ Առաջինը դա կարելի է ասել, որ հուզական փուլն է, երբ որ բան հուզական զգացմունքային փուլը, երբ որ մենք մեկս մյուսին ասենք իրար ոգևորում ենք անգամ հոդվածներով, միջներով եւ դա մարդկանց մեջ կուտակվածի ինչ որ ձևի տարիների ընթացքում որ կուտակված ազգային իղձերը մեր տենչերը կային, դա գրելու միջոցով լույս աշխարհ հանելու արտահայտությունն է։ Երկրորդ փուլը ես կարող եմ անվանել դարձյալ հուզական ինֆորմացիոն բնույթի, երբ որ անգամ ինֆորմացիան որոշակի զգացմունքայինությամբ է ներկայացում, թե ինչ որ տեղ է ունեցել համապատասխան բնորոշումներով, երբ որ այդ հուզական որոշակի բանն էլ անցավ եւ հստակ դարձավ, որ մեր առջև դժվարին մի ծանր ճանապարհ է սպասվում եւ սկսվեցին այդ ճանապարհի վերլուծության միջոցները որոնել։ Երրորդ փուլը ես կարող եմ անվանել դա արդեն քաղաքական վերլուծությունների շրջան, երբ որ ինֆորմացիան ներկայացվելով արդեն որոշակի քաղաքական դիրքորոշում է դրա հետ միասին ներկայացում, եւ վերջապես չորրորդ փուլը, որ էլի շարժմանը զուգահեռ եթե ներկայացնենք, դա արդեն պատերազմական ռազմաճակատային փուլն է, երբ որ պարզվեց, որ այն ինչ որ մեր ընդհանուր ազգային հայրենասիրական երկային միուս այդ փուլներ, որ կամ քաղաքական որոշումների, միուսների, միջպետական հարաբերությունների պարզվեց, որ այդ բոլորը չեն գործում եւ անկախ քաղաքականությունից ըստ էության Արցախը պետք է զենքով պահել, այսինքն նրա սահմանները վերացվել են ռազմաճակատի գծի եւ այդ ռազմաճակատի գիծը պետք է պահել։ Ուրեմն մեր շարժման մի որոշակի փուլ կար, երբ որ մենք մեծ արտաքին ակնկալիքներ ունենք, որ այլ աշխարհի առաջադեմ մարդկությունը, ԽՍՀՄ դեմոկրատական ուժերը կարող են լուծել Արցախի հարցը, եւ այդ ժամանակ բավականին մեծ դերեր հատկացվում հաստատեն արտաքին լրատվամիջոցներին, եւ հատկապես ասենք Մոսկովսկե նովոստի, Ագանյոկ, մյուս, որ այդ համարվում էր ԽՍՀՄ դեմոկրատական ուժերի թերթերը, եւ մենք միամտորեն կարծում ենք, որ եթե նրանք հարցը ճիշտ լուսաբանեն, ամեն ինչ անեն, ապա այս խնդիրը ինչ որ ձևի կլուծվի, եւ կարելի ասել այդ շրջանը իմ համար լրագրող չլնելով հանդերձ կարող եմ ասել, որ ոչ միայն լրագրության մեջ շրջան դարձավ, այլեւ քաղաքական փորձառության մեջ շրջան, եւ արդից օգտվելով ես դա չեմ ասում մեծ փորձ ունեմ, բայց ամեն դեպքում կցանկանայի փոխադրել, փոխանցել այսօրվա երիտասարդ լրագրողներին եւ անգամ քաղաքական գործիչներին, որ ես ցավով պարզեցի, որ անգամ ինչ որտեղ կարելի ասել հոգեկան ցնցում պատճառած այն իրողությունը, որ այդ շրջանում լրատվություն անգամ ինֆորմացիան ոչ թե հիմնված է իրականության ու ճշմարտության, այլ քաղաքական շահի վրա, եւ նույնը ցայտունորեն արտահայտվում է նաեւ արևմուտքից եկած լրագրողների, կարելի ասել նրանցից յուրաքանչյուրը մի քաղաքական գործիչի պես էր, իրենք անկախ իրենց զգացումներից, համակրություններից, առանձին դեպքերում է մարդկանորեն հուզվում էին, բայց գրելուց իրենք հստակ շահ ունեին, թե իրենք ինչ քաղաքական ուժ են, դա լինի երկիր, կուսակցություն կամ ինչ-որ կորպորատիվ շահեր, եւ ըստ այդ մեն տարբեր պատերազմի տարիները եւ այսօրը եթե մենք համեմատում ենք, թվում է թե երկու տասնամյակ էլ գրեթե չի անցել, բայց տեխնիկական միջոցների առումներով դա ըստ էության կարելի է քարե դարի հետ համեմատել, եւ եթե մենք լայն առումով վերցնենք լուսաբանության, բավարարեն լուսաբանության 3 տեսակ կա գոնե այսօրվա տեխնիկական միջոցների կամ ավելի ճիշտ այն ժամանակվա լրագրություն, փաստորեն լուսանկարչություն եւ կինոյի քրոնիկայի, այսինքն օբյեկտիվ կամերա եւ գրիչ, այս 3 տեսակները, եւ բնականաբար այս 3-ի կիրառման մեջ թե ստեղծագործական առումով եւ թե մնացյալ առումներով ամենադժվարը լրագրողի աշխատանքն էր, որովհետեւ եթե լուսանկարիչը կա, ես չեմ թերագնահատում, եթե լուսանկարիչը կարողանար մի բնորոշ կադր որսար, դրանով արդեն ամեն ինչ կասեր, որտեվ այն ինչ որ պատկերի լեզուն է, դա ամենա առարկայական, առավել եւս պատերազմական իրավիճակում, երբ որ մարդկային վշտից բնական ծամածրված մի դեմք մյուս, արդեն ամեն ինչ արտահայտում է, կամ պայթած արկի բացած մի ձախար մյուս եւ իր շուրջը արյունով, ամեն ինչ նույնը, ասենք նկարահանումների դեպքում լրագրությունը այս դեպքում բավականին դժվար վիճակի մեջ է, որովհետեւ դա վավերական չի, այսինքն դու կարող ես քո երևակայությամբ ինչ որ բաներ գրես, մարդիկ հավատան կամ չհավատան, այսինքն եղածը կարող ես կամ ծախտել, այդ տեղը որ շատ դժվար կլինի զգացմունքայինությունից հետ մնալ, հատկապես այդ իրավիճակում, եւ մի հարց եմ ուղում ձեզ այն առումով, թե այսօր ինչ պիտի անի լրագրությունը, որպեսզի կարողանանք ներկայացնել եկող սերնդին այնպես, ինչպես կա, եղածը ներկայացնել, հատկապես եթե նկատի ունենանք, որ նոր սերունդը վստահաբար խնդիր ունի ազգային արժեքների վրա հիմնվելու։
Ես կարծում եմ, որ ձեր ասացի համատեքստում ամեն լրագրող իրեն ինչ որտեղ նաև պետք է պատմիչ զգա, որովհետև փաստորեն այն ինչ որ այսօր գրում ենք, սա այսօր օպերատիվ ինֆորմացիա է, բայց վաղը դա դառնում է պատմություն։ Նույն վերցնենք Արցախյան պատերազմի շատ վերջի վերջո դրվագներ, երբ որ այդ Արցախյան պատերազմի մասնակիցները այլևս ոչ չեն լինի, միշտ պատմությունը ստացան պետք է գրվի այնպես, ինչպես որ լրագրողները այդ ժամանակ ներկայացրել են։ Եթե խնդրեմ ձեզ, որ հիշեք մի պատմություն պատերազմի հետ կապված, որը ձեզ համար մշտական է արդեն հիշողության մեջ, այլևս չեք մոռանա երբևէ։ Գուցե մի քիչ այլ կերպ հնչի, բայց հիմա շուտով երկու ամսից հորեղբորս տղայի, որը Լաչինում զոհվեց, Սմբատ Թադևոսյանի 50-ամյակն է, և իմ հուշերից դուրս բերեցի այն հատվածը, որ ուզում եմ տպեմ, որ ես ու Սմբատը հանդիպեցինք Ստեփանակերտի օդակայանում, ինքը գալիս էր, այսինքն ես օդանավից իջա և Արարատի խումբը հետ էր գալիս, և Աղդամից գրադն էր խփում, երկու վիրավոր եղավ այդ ժամանակ, անդադ բանը հարայհրոց էր, գոռում էին պարկեք, թաքնուեք և այլն, և այդ բանի մեջ երկուսով հայտնվեցինք մի բետոնե մեծ բանի կառույցի արանքում, այդ անջնջելի տպավորություն, որ ասում եք, հիշողություն դա էր, որ բանը այդ պահի ուրեմն դրսևորումով Սմբատն ինձ ասում էր գնանք, տենում ես ինչա կատարվում, և այդ դիալոգն եմ հիշում, որ ասեցի մի Թադևոսյանը գնում, մի Թադևոսյան գոնե պետք է Ղարաբաղում, հումորի էինք տալիս, իր միսիան, եղբայրական միսիան էր, որ հորդորեր ինձ, մեկը մեզով էր կարողանում պահել, կամ իրանով էր կարողանում պահել, մենք գնում էինք, գալիս էինք, հետո նորից գնում էինք, որևէ մեկը աշխարհում չէր կարողանում մեզ պահել, որտեղ մենք հոգու կանչով էինք գնում, և հիշում եմ իր հայացքը, հետո որ ինքը արդեն զոհվել է, անդադ այդ մորմոքա մեջ էր ծնում, հիշում եմ, որ երբ որ բարձրացավ օթանավ, բոլորը գնացին, պտտվեց, կարծես վերջի անգամ էր ինձ նայում, ու ժպտացինք իրար, որովհետև ոչ մեկս չգիտեր այն ժամանակ, չենք էլ մտածում, թե ում համար վիճակված գնդակ, ում համար վիճակված չի, և Սմբատը հետո Լաչինում զոհվեց, այդ եմ հիշում, և շատ տպավորիչ բաներ կան, սիրտս ճմլվում է հիմա, որ հիշում եմ Շուշին այրվում էր, փառավորվում եմ, որ դուշմանի հետ, տղերքի հետ մտանք Լաչին, երջանիկ եմ, որ 92 թվականի մայիսի 18-ին դաշնակցական ջոկատների հետ նաև ես պատիվ ունեցա մտնելու ազատագրված հողը, այսինքն փաստորեն միացումը, որ կայացավ հողով, մենք էտեղ էինք, ամեն ինչ հիշում եմ։ Կարող է մարդկանց բաժանել երկու խմբի, պատերազմ տեսած մարդիկ և պատերազմ չտեսած մարդիկ, անկախ նրանից էլի հարուստ են, աղքատ են, ոտքով են մանգալիս, ջիպով են մանգալիս, մի կիսամաշ մեքենայով են մանգալի, մարդիկ իմ համար բաժանում են երկու խմբի, ովքեր վերապրել են պատերազմը իր ամեն ինչով, թե հերոսականությամբ, թե ողբերգականությամբ, իր բոլոր դրսևումներով, թե մարդիկ, ովքեր այդ բոլորը չեն տեսել, երբ որ բանը Շամյանի և Մարտակերտի հյուսիսային մասի անկումից հետո մենք թողեցինք թարթար կիրճը, դա այսինքն թարթարի կիրճով դուրս գալը ստեղության ֆիքսվեց այդ տարածքների հանձնելը, որտեվ դա մնաց այն կողմի վրա, և ես կարող եմ ասել դրանից հետո մոտ երկու տարի, թե իմ մոտ և թե բոլոր նրանք, ովքեր թարթարի կիրճով թողել դուրս են եկել, միրաժի նման իրանց ամեն անգամ երևացել է այն պահը, որ իրենք վերստին այդ կիրճով նորից հետ են գալիս, և 1994 թվականի ապրիլին ես ներքին հպարտությամբ կարող եմ ասել, ես թարթարի կիրճը թողել եմ որպես լրագրող, և հետո թարթարի կիրճով հետ եմ եկել ու գրավ է որպես զինվոր արդեն, և դա իմ կյանքի ամենաանմոռանալի պահն է, ու ես ազնվությամբ եմ ասում, այդ ընդհանուր հետաքրքրության մեջ, մահվան սարսափների մեջ, երբ որ մենք նորից թարթարի կիրճով գնացինք և Մադաղիսի ջրամբարը մեր առջև բացվեց, ինձ մի պահ թվաց, ասեցի ախր ոնց որ մի անգամ եկել եմ, հետո հիշեցի, որ ոչ թե մի անգամ եկել եմ, այլ երկու տարի շարունակ պատկերացել եմ ես այդ պահը, որ պետք այս նույն ձևի հետ գամ։ Գիտեք, 90 թվականին Կարմիր բազար այն ժամանակ կոմունիստ հերթից ես եւ Արմեն Դավիդյանը գործուղվել էինք Արցախ, եւ երբ որ մենք գնում ենք Տողգյուղը եւ ճանապարհ անցնում ենք ուրեմն Շուշիի զուգահեռ բարձունքներով, այդ հերվից տեսա այդ ղազանչեցոց եկեղեցին, ամբողջ Շուշին մռայլված, այսպես գտնվում էր մթության մեջ, եւ այդ
spitak gâmbete șuși și atlavele vumeri. Iasă te vezi micani în care arăți vustica în asta scântul meu sniper ca aragarat în care umăt chismeci asmei astfați că linii jamana cu reset hecheret cu cohcă gune ca ne mută micit șat închet verci și orgeanum et hecheret cu masin lăsel. Uda pat chedat să chinde sunt ieri cu tăva ca ne iese ca hecheret cu cohcă ca ne ții. Evete hin ca organi mea cinca ar parca să o imaci ca e cinca. Asmei aet șenchi balconiț care o anam are tunenam naem et hecheret cu. E vine sunt ieri tăva ca ne Va Americ Mușel Mihailian în Tesa e până când Barța s-a vor hințet chetis naem, e Irakanat sveți im et Ierazan ca Ierektar va meci, vor să arvața et chetis, e chetis nael, e voșme nael, al nael rusan carel. Și și azat agarman, mectarul nednevitvați, da im es pat muțan meci, elevi amena sunt simbolic chetner. Baci uri șat pat muțuner can, poker meț, zaveștale ieftahur, vor un ancascați. Paterazma, papa s-a smer, kișel vor când m-am mec paterazma în testul, ima ies mec etnici vor papa s-a smer, ies incas, ansume mec ceana paraf. Șergea pacman mece ingel, voci mi-a ies, al mi-i ciorsin cocov, e micanior duse ingalice, șergea pacumit, e ierpec ce morana, inci dejvaruțiunov, inci tangiancov, mic durse ca încă șergea pacumit. Da, marda kerti hysisits, mchev merut urema dirkere. Shat hangartsaki menk haytnvetsink sharjapakman mech yev shat djvarutyam dus ekank. Da, yev gidek endeh shat hachakh paterasum humorner perkum yev humori zgatsogutyuny yev kataknere misht litskavorum ein. Mi hetakir epizod urema dervak patmem Գորիսի Խնձորես գյուղի պաշտպանական դիրքերում մերոնցից մեկը անունը չտամ, որտեղ դա ինքը հետագայում բավականի հայտնի մարդ դարձավ, ուրեմն դիպուկահարի դեր էր կատարում և ուրեմն ազերբեջանցուն բռնել էր ուրեմն հրացանով, որ պիտի հայ-հայ խփեր. Ու այդ մոմենտին կողքի պարկածը գյուղացիներից, այդ Խնձորեսկի գյուղացիներից, որը պաշտպանում էին իրենք իրենց գյուղը, ասեց աղբորպես սրան մի խփի, ինքը իր 4000 պարտ կա։ Այդ ազերբեջանց, այդ նացի ծաղեց այդ մեր դիպուկահարը, ու մենակ վիրավորեց նրան ազերբեջանցին։ Մարդը, ով ելնում է թշնամու դեմ, իր երկիրն ու արժանապատվությունը պահելու, ինքն իրեն մարդ զգալու համար, չի մտածում, թե այդ արած ներոսություն է, առավել ևս չի մտածում, որ այդ մասին կգրեն կամ կխոսեն, կնկարահանեն կամ կցուցադրեն իլուր կամ իտես աշխարհի։ Ու դա պետք էլ չէ իրեն, պետք է մեզ, իրենցից հետո եկողներիս կամ իրենց զուգահեռ ապրողներիս։ Կհանդիպենք։ Լավագույն տղերքը հեռանում է, որ երբեք երբեք էլ ետ չգան։